Պարոն Սուքիասյան, Արցախի այն իշխանությունների մասը, որ այսօր Հայաստանում է, հայտարարում են, որ նա պետք է նախագահ ընտրեն նոր, քանի որ գործողի ժամկետը լրանում է։ Իրենք դա հո չեն անում Արցախի համար, իրենք դա անում են էլի հերթական շարունակությունն է իրենց ախմախությունների Հայաստանի դեմ, էլ ինչ անենք։ Նախ ինչ ընտրություն, որտեղ, ինչ է նշանակում, ես բաներ կա լավ չեմ հասկանում, այս մարդիկ լրիվ ուղեղների հետ պրոբլեմ ունեն, Արցախը չկա, որտեղ եք ընտրություն անում, որտեղ, այսինքն ինչ է նշանակում Արցախի նախագահին, հիվանդ չեք դուք, ընտրատեղամասերը որտեղ պետք է բացեք, այդ նախագահ, որ ընտրում է, ազգային ժողովը չի ընտրելու, Արցախի քաղաքացիները, չէ՞, բա Արցախի նախագահ դուք ընտրում եք ուրիշ պետության մեջ, այս Արցախի իշխանությունը, սա մի մուտիլովկա է անում, այս մի նախագահ լրիվ մի հատ ուրիշ մուտիլովկա է անում, էլ մեկը Բաքվի բանտից ինչ-որ բան է, Սասունցի Դավիթ տեքստեր է հղում բանը, մի խոսքով էլի, բոլորը հանձնել գնացել են, Արցախը ծախել եկել են, ամեն մեկը մի հերոսի դեմքով հիմա այս ինչ են անում։